Շնորհակալություն։ Հարցը հիմա հնչեցնում եմ ոչ թե այն պատճառով, որ ցանկություն կա առիթն օգտագործելով առաջացած խնդիրը բարձրաձայնել պատասխանը հնչեցնել, այլ հիմա կասեմ ինչի համար։ Ուրեմն ինձ հետաքրքրել էր Լոռու մարզում ու մասնավորապես Վանաձոր քաղաքում փոթորիկից այդ սարսափելի քամիներից տուժած բազմաբնակարան շենքերի եւ այլ օբյեկտների հետ կապված ճակատագիրը, այսինքն քանդված տանիքների։ Ստացել եմ բավականին ծավալուն պատասխան կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարից, որտեղ աղյուսակով նշված են այն օբյեկտները, շենքերը, որոնց վերանորոգման համար հատկացվել են գումարներ, բայց այստեղ չկան տվյալներ բազմաբնակարան շենքերի մասով, ինչպես նաև արտակարգ իրավիճակների նախարարից ստացել եմ պատասխան, որ հատկացվել է կառավարության կողմից շուրջ 240 միլիոն դրամ խնդիրը վերացնելու համար։ Ուրեմն հիմա ինչու եմ հարցը բարձրացնում, ոչ թե լսել եմ կամ տեսել եմ հեռուստատեսությամբ, այլ Վանաձոր քաղաքում հենց Ալյանսի տարածքային կառույցում ընտրողների հետ հանդիպման ժամանակ տեսել եմ աչքովս մարդկանց, ովքեր ներկայացրել են այդ բազմաբնակարան շենքերը, այսինքն բնակիչներ, որտեղ խնդիրը լուծված չի, այսինքն քաղաքում, կոնկրետ Վանաձոր քաղաքում կան բազմաբնակարան շենքեր, որտեղ դեռ աշխատանքները կատարված չեն, խնդրում եմ դրա վրա բևեռել ուշադրություն ու ամենակարևորը սահմանել հսկողություն, որովհետև համապատասխան կառույցները, ես չգիտեմ դա մարզպետարանն է, թե ոչ իր վարչություններով հանդերձ, թե քաղաքապետարանն է, որի աշխատանքների հետ կապված բոլորս ունենք ու հատկապես վանաձորցիները բազմաթիվ մեղմ ասած վերապահումներ, ես հիմա խնդրում եմ պաշտոնապես սահմանել խիստ հսկողություն, որպիսի այդ աշխատանքները իրականացվեն, այնուհետև կարճ ժամանակ անց նորից հայցելու եմ տեղեկատվություն բազմաբնակարան, կրկնում եմ, շենքերի տանիքների նորոգմանը, ուղված գումարների և դրանց արդյունավետ ծախսերի վերաբերյալ։ Եթե կա տեղեկատվություն այս պահի դրությամբ, խնդրում եմ տրամադրել, եթե ոչ, ապա կոնկրետ շենքերի մասով ներառեք ու նաև սահմանեք հսկողություն, որպեսզի այդ խնդիրը լուծվի, որովհետև այն առկա է։ Եթե պատասխանելու առաջ հարցինք պատասխանի տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիթյանը։ Շինությունների տանիքների հետ կապված հարցերը, որ կան, ներկայացվել է, և այդ գումարները հենց կոնկրետ տրվել է այդ շենք շինություններին, բազմաբնակարան շենքերին։ Ինչ վերաբերում է հսկողության համար, ես անձամբ հանձնարարել եմ մարզպետներին, քաղաքապետերին, որ իրենց հսկողության, անմիջական հսկողության տակ լինի, ես նույնպես կայցել եմ այնտեղ, չնայած այցելել ենք, և ես պարբերաբար այդ մասին զեկուցելու եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Արձագանքի համար Տիգրան Ուրիխանյան, երկրորդ խոսափողը։ Շնորհակալություն, այսինքն կարող ենք մենք փաստել, որ որևէ մի շենք չի մնա առանց նորոգման։ Հետևաբար մենք ձեզ հետ կարող ենք անդրադառնալ, այնուհետև արդյունքները պատասխանատուներից ստանալ։ Կարող ենք նաև միասին մեկնել, տեսնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։